քննադատությունները անընդունելի եմ համարում, որովհետև մենք մեր գործողություններով երբեք որևէ սահման չենք անցել, որևէ քաղաքական հետապնդում մեր իշխանության օրոք չի եղել եւ չի էլ կարող լինել, եւ նման քննադատությունները հնչում են այն մարդկանց կողմից, որոնց ձեռնտու է նման հայտարարություններով հանդես գալ, ընդհանրապես դա կարող եմ ասել, եւ հանրապետականից ոչնչով չտարբերելը, դա ասում են այն մարդիկ, ովքեր հանրապետականի օրոք ենթարկվել են կոնկրետ քաղաքական հետապնդումների եւ իրենց հիշողությունը ներբեռնում են այս տարբերակում, երբ տեղի է ունենում իրավական գործընթաց, երբ փորձում են քաղաքական հաստատ տալ։ Ընդհանրապես այդքանը կարող եմ ասել։ Ինչպես է գնահատում ոստիկանների գործողությունները, մասնավորապես կին պատգամավորների։ Ոստիկանների գործողությունը համարում եմ օրինաչափ, ոստիկանները որևէ բռնություն չեն կիրառել, ուղղակի տեղի է ունեցել հավաք, որը արտակարգ դրության պայմաններում իրավաչափ չէ։ Իրականում արտակարգ դրության պայմաններում հավաքներ չի կարելի, մանավանդ այս համավարակի պայմաններում, երբ մարդիկ առանց դիմակ հավաքվել են եւ մարդկային կուտակումներ են, եւ ես անչափ անհանգստացած եմ, որ մի 10 օր հետո մենք ունենալու ենք վարակվածների մեծ թվով աճ, եւ որի պատճառը դառնալու է երեկվա այդ ամբողջ գործողությունները, ու հետո նորից մեր ընդդիմադիր գործընկերները մեղադրելու են առողջապահության նախարարությանը եւ ասելու են, որ այսպես չէ, այնպես չէ։ Երեկվա գործողությունները համարում եմ իրավաչափ։ Քայլական հատկապես կին պատգամավորները որևէ տուն չէին հանում, երբ իրենց գործընկեր կանանց այդպես սարսվարդի բռնի ուժ կիրառելով, բռնի մեթոդներ կիրառելով փոխում էին ճանապարհը բացակայել։ Ես չեմ կարծում, որ այնտեղ բռնություն է կիրառվել, ուղղակի ոստիկանները իրենց անվտանգությունից ելնելով փորձել են կին պատգամավորներին եւ կարծում եմ նաեւ բոլոր պատգամավորներին ճանապարհից հեռացնել եւ բացել ճանապարհը։ Տիկին Դավան, քանի որ նշեցիք, որ 10 օրից նույն ձեր ընդդիմադիրները կմեղադրեն առողջապահության նախարարին վերի աճել կապած, տեսեք, նաեւ քննադատություն երեք Արսեն Թորոսյանի նկատմամբ, որ իր հիմնական աշխատանքը կապած, որ արմանավանդ պայմաններում հանրապետությունների կոլեկտիվը անտեսանելի շնամուդեն պատերազմում է, ինքը ուշ է տարածում իր ասպասեցի գործը թողած, Արսեն Թորոսյանը, բացի առողջապահության նախարարություն լինելուց, քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ է։ Արսեն Թորոսյանը քաղաքական թիմի քաղաքական անդամ է։ Այսինքն, երբ քաղաքական գործիչը որևէ թուղթ է հրապարակում, դա ինչով է խանգարում իր մնացած գործողություններին։ Եթե նրանք բացատրեն, որ հենց այդ 1 րոպեվա ընթացքում ինչ-որ իրադարձություն տեղի ունեցավ, որ Արսեն Թորոսյանը բաց թողում արեց, այդ ժամանակ կխոսենք։ Եվ թեկուզ առաջին անգամը չէ, թեկուզ երկրորդ անգամը, մարդը քաղաքական գործիչ է։ Բայց իշխանությունը մեղադրում է, որ ընդդիմադիրներն այս պատերազմի պայմաններում իշխանապետությունից է խոսում։ Հա, ես էլ եմ նույն բանը ասում, այո, այս քաղաքական այս համավարակի պայմաններում ընդդիմադիր մեր գործընկերները եւ ոչ գործընկերները եւ իրենց ընդդիմություն հռչակած մարդիկ այլ օրակարգ են առաջ բերում, որը ընդհանրապես մեր օրակարգերի հետ որևէ կապ չունի, Հայաստանի Հանրապետության օրակարգի հետ կապ չունի։ Կան մի խումբ մարդիկ, որոնք իշխանատենչությամբ են տառապում, որոնք նախկին իշխանության ներկայացուցիչներ են, նրանց հարող մարդիկ են, որոնք գտնվում են հետախուզման մեջ եւ հայտարարություններ են տարածում։ Ես կսպասեմ մի օր իրենց հայտարարություններին եւ այնքան համարձակություն կունենան, ինքնակամ կներկայանան Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմիններին եւ այդ ժամանակ կխոսեն իրենց մտահոգություններից նախ եւ առաջ պատասխան տալով այն ամենի համար, ինչ արել են եւ ինչի պատճառով հիմա Հայաստանից փախուստի մեջ են։ Տիկին Դավան, Գագիկ Ծառուկյանն ասում է, որ իր հայտարարությունից հետո եղավ այս ամենը, Էդուարդ Աղաջանյանն էլ նշել էր, որ ավելի վաղ են եղել գործերը։ Հիմա եղել է գործերը հետո քաղաքորդիից, թե նիստը Եթե դուք ուշադիր լինեք, կտեսնեք, կարող եք նորից կարդալ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամլո խոսնակի հայտարարությանը, որը այդ գրառումը կատարվել է հունիսի 5-ին գործերի հետ կապված, այո, քրեական գործերը եղել են նախապես եւ Գագիկ Ծառուկյանը իմանալով նախապես դրանց մասին որոշեց նախահարցակ լինել եւ ասել, որ սրանք քաղաքական հետապնդումներ են։ Քաղաքական հետապնդում Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել
չի եղել մեր իշխանության օրոք, նախկին իշխանությունների մասին հակառակը կարող են պնդել եւ բազմաթիվ փաստեր կան, մեր իշխանության օրոք քաղաքական հետապնդումները բացառված են եւ միանշանակ այս արտահայտությունները, որ անում են իրենք, որ սա քաղաքական հետապնդում է, դա զուտ ինքնապաշտպանական միջոցառումներ են իրենց կողմից, որպեսզի արդարացում փնտրեն եւ ինչ որ ձևով փորձեն լղոզել այն, ինչ իրականում տեղի է ունենում։